Dámy a pánové, pěkné odpoledne, vítám vás na tiskové konferenci u příležitosti oficiální Pariga Lust Mamuli Sulisin, navidovac Vásnava Pesan Varsapeti Praga Katalvach Paštanakan Najcelusan, Mamuli Sulisi Orakar Kum Aracin Gete, Hamate Haita Rusan Stera Gurumne, Yerkom Haraberi Tsumeri Berabere, Hamate Haita Rusan Խնդրեմ, Վանեք Վարչապետներ, տեղափոխվեք այն սեղանի մոտ, որտեղ կստորագրեք համատեղ հայտարարությունը. Prohlášení zmiňuje například 30 let našich společných diplomatických vztahů a Համատեղ հայտարարությունը օրինակ այն մասին է, որ տրվում է դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, ժողովրդավարական սկզբունքների ընդլայնում, խորացում, իրավունքի գերիշխանություն, մարդու իրավունքներ. Շնորհակալություն, Վանայք վարչապետեր. Prosíme o přesun k řečnickým pultíkům. Nážem chytřem mám veda darnal chlasa pohodnerý mod. Jez chytřem Čechy, já napět jsem Varša Peta. Handeska Pacman Choskov, hajtávit jsem pár jor, tyk najk je v paranajk. Šat urachem, vož krký nankam, na revolucion hunem, vohžu nelu, a jasně ani hanové petu jsem Varša Peti, na jistech Prahajům. Šat urachem, kani voraj starý, nešu meng, mož kerazan stýve na gitakan haraberucion neli. Jarasun nám jaka, Varša Peti het na chortan dipan žamanak, meng hamadzajne cink, vož šat parci venk ten atum, mež bari drasi akan haraberucion nere, meng hamadzajne cink, vož žokovrstavarakan միևնույն արժեքները կրող ենք և դա հաստատեցինք հիմա ստորագրելով մեր դիվանագիտական հարաբերությունների մասին համատեղ հայտարարությունը։ Երկու կողմերն էլ հույս ունեն, որ համագործակցությունը կընդլայնվի և կխորանա տարբեր ոլորտներում։ Երբ ասացի, որ ժողովրդավարական նույն արժեքներն ենք կրում, ես դա հենց այնպես չեմ ասում, ինքնանպատակ հայտարարություն չէ դա, մենք պետք է գնահատենք, ինչպիսի տեր ունի Հայաստանը տարածաշրջանում, մենք պետք է նաև գնահատենք այն հանգամանքը, որ Եվրոպական խորհրդարանն այս տարի մարտին զեկույց հրապարակեց, որում ընդգծեց, որ Հայաստանը տարածաշրջանում առաջատարն է։ Նման բաները հենց այնպես տեղի չեն ունենում, պետք է այդ ուղղությամբ աշխատանք տանել, մենք պետք է անպայման սատարենք, աջակցենք այդ դիրքորոշմանը, այդ իրավիճակին և աջակցենք երկրին։ Ես համոզված եմ, որ դրա արտացոլումը կտեսնենք մեր երկու երկրների հարաբերություններում, ինչպես նաև Հայաստանի և Եվրամիության հարաբերություններում։ Հայաստան այս կերպ առաջ է գնում, ավելի բարձր մակարդակի է բարձրանում և սա շահագրգրող գործոնը հետ լրացուցիչ հետագա բարեփոխումների համար։ 2022-ի հոկտեմբերին Վարչապետը մասնակցեց Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի, ներգագաթնաժողովում մենք խոսեցինք բազմաթիվ գլոբալ հարցերի մասին, տարբեր մարտահրավերների մասին, խոսեցինք նաև Ուկրաինայում ռուսական ագրեսիայի հետ կապված խնդիրների մասին և կարողացանք նաև կազմակերպել Վարչապետի հանդիպումը Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ։ Այդ իմաստով Պրահան դարձավ այն վայրերից մեկը, որտեղ փորձը արվել քայլ կատարել դեպի առաջ հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Հայաստանը առաջնահերթ երկրների շարքում է մեր վերապոխման համագործակցության ծրագրում։ Այդ ծրագիրը հիմնականում վերաբերում է քաղաքացիական հասարակությանը, մարդու իրավունքներին և անկախ մեդիաներին աջակցելուն։ Նշեցի արդեն, որ Չեխիայի Հանրապետության և Հայաստանի միջև բարի դրացիական հաջող հարաբերություններ, որոնք մենք ուզում ենք էլ ավելի խորացնել, մենք նաև տեսնում ենք մեր համագործակցությունը խորացնելու լրացուցիչ հնարավորություններ տնտեսության ոլորտում, գիտության, հետազոտությունների և կրթության բնագավառներում։ Նշեմ մի քանի ոլորտներ, օրինակ միջուկային էներգետիկան և ընդհանրապես էներգետիկան,
Միջուկային էներգետիկան շատ կարևոր է Չեխիայի Հանրապետության, ինչպես նաև Հայաստանի համար։ Չեխ գիտնականները ներգրավված են մեծ ամորի ատոմակայանի անվտանգության բարելավման աշխատանքներին, մեր փորձագետները ընթացիկ վերանորոգումներին մասնակցում են, և դա մեր մաջողված համագործակցության օրինակ է։ Չեխիայի Հանրապետությունը կարող է նաև բարձրակարգ շատ տեխնոլոգիաներ առաջարկել Հայաստանին, օրինակ խելացի քաղաքների բնագավառում։ Մենք մեր խելացի քաղաքների տեխնոլոգիաները ներկայացրեցինք նախորդ տարի կոնֆերանսի ընթացքում, որը կազմակերպել են կարևելյան գործընկերության պետությունների համար։ Ուրախ ենք նաև տեսնել, որ մեր համագործակցությունը ավիացիայի բնագավառում շարունակում է խորանալ, կա ծրագիր, հնարավոր է, որ արտադրվեն Բալուստեկ ընկերության փոքր օդանավեր Ստեփանավան քաղաքում, և այնտեղ որտեղ կառուցվել է երկրաշարժից հետո օդանավակայան։ Մի քանի կարևոր այլ հանգամանքներ էլ կան։ Չեխ հայկական միջկառավարական հանձնաժողովի 6-րդ նիստն է տեղի ունենալու այստեղ Պրահայում։ Դա միջկառավարական հանձնաժողովը, որը տնտեսական և արդյունաբերական համագործակցության հարցերով է զբաղվում, և այդ հանդիպման ժամանակ բնականաբար համագործակցության այլ ոլորտներ էլ կբացվեն։ Ես նաև ուրախ եմ, որ մեր հասարակությունները շատ ավելի լավ են հիմա կարողանում իրար ճանաչել, մեր ժողովուրդները ավելի շատ հնարավորություններ ունեն տեղեկանալու, իմանալու, սովորելու հայկական մշակույթի մասին, հայոց լեզվի մասին։ Երկու նախաձեռնություններ, թարմ նախաձեռնություններ հիշատակեմ։ Առաջինը Մասայիկի համալսարանում, Չեխիայի Հանրապետությունում այս տարվա փետրվարին հայկական արվեստի և մշակույթի բաժին բացվեց կամ ամբյոն, և Կարլի համալսարանում ապագայում կրկին սկսելու են կամ վերսկսելու են դասավանդել հայոց լեզուն։ Տեսնում եք, տիկտակ և ֆորոնակ, մեր երկու երկրները բազմաթիվ ուղղություններով են համագործակցում հասարակության տարբեր բնագավառներում, մշակույթ, կրթություն, գիտահետազոտական աշխատանքներ, և դա հրաշալի է։ Մենք անուշադրությամբ չենք մատնում բոլոր այն խնդիրները և մարտահրավերները, որոնք Հայաստանի առջև ծառայած են, մենք տեղյակ ենք մարդ իրավիճակի մասին, քաղաքական իրավիճակը, անվտանգության, աշխարհագրական, մենք մտահոգված ենք Լեռնային Ղարաբաղում մարդասիրական իրավիճակով, որի պատճառը Լաչինի Միջանսկի շրջափակումն է, և մենք համաձայն ենք Եվրամիության դիրքորոշման հետ այդ հարցում։ Մենք հավատացած ենք, որ պետք է բոլոր հնարավոր քայլերը ձեռնարկվեն, որպեսզի խաղաղություն և կայունություն հաստատվի Լեռնային Ղարաբաղում և ամբողջ Կովկաս տարածաշրջանում, ինչ վերաբերում է տարածքային ամբողջականությանը և Ադրբեջանի և Հայաստանի միջև քննարկումներին, ապա մենք կարևորում ենք այն հանգամանքը, որ լինի կնքվի խաղաղության պայմանագիր, որը ընդունելի կլինի բոլոր կողմերի համար, և մեր քննարկումներով, վարչապետի հետ մեր քննարկումների միջոցով ես հասկացա, որ Հայաստանը ինչ խոսք հետաքրքրված է խաղաղությունը և կայունությունը տարածաշրջանում ամրապնդելու հեռանկարով, և Հայաստանը շատ է հետաքրքրված, որպեսզի տևական լուծումներ լինեն, տևական լուծում գտնվի։ Քրկինական շնորհակալ եմ բոլոր վարչապետայի համար, շնորհակալ եմ, որ բաց և անկեղծ քննարկում ինձ հետ ունեցաք։ Շնորհակալություն Չեխ հայկական հարաբերությունների զարգացման համար, շնորհակալություն, որ նոր այլ ոլորտներ ենք որոնում համագործակցելու համար։ Եվ ես կարող եմ հավաստիացնել, որ Չեխիայի Հանրապետությունը իր միջազգային քաղաքականության մեջ, միջազգային բոլոր արտակներում կկատարի հարաշեշտ քայլերը, որպեսզի ձեզ օգնենք տևական կայունության և խաղաղության հասնելու ձեր երկրում։ Այժմ խոսքը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, խնդրեմ։ Հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ այսօր գտնվել Չեխիայի Հանրապետությունում պաշտոնական այցով։ Այցը տեղի ունենում Հայաստանի և Չեխիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 33-րդ տարեդարձի ընթացքում։ Հայաստանը մեծապես կարևորում է Չեխիայի հարաբերությունների շարունակական զարգացումը ու ամրապնդումը, ինչի համար առկային բոլոր նախագծերը։ Դրա մասին են վկայում նաև մեր երկրների միջև բարձրաստիճան փոխհարաբերությունները։ Գովնակության պետք է արձանագրեմ, որ մեր ժողովրդների ընդհանուր արժեհամակարգի վրա հիմնված բարեկամական հարաբերությունները
հետևական աշխատանքի շնորհիվ շարունակում են ամրապնդվել ինֆորանալ։ Հորին երախտագիտություն են հայտնում վարչապետ Ֆիալային հրավերի և ջերմ ընդունելության համար։ Այսօր ես և պարոն վարչապետը կարողացողական մտնորդում ունեցել ենք բավական բաց և հարցեցած քննարկումներ, որոնք ներառում են երկկողմ համագործակցության ամենատարբեր ոլորտներ։ Երկկողմ օրակարգից զատ անդրադարձել ենք նաև անվտանգային և տարածաշրջանային նշանակության հարցերին։ Բարձր եմ գնահատում մեր երկու երկրների միջև առկա համագործակցությունը ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափերում, այդ թվում Հայաստան-Եվրամիություն գործընկերության համատեքստում, ինչպես նաև Չեխիայի գործուն աջակցությունը այդ հարաբերությունների զարգացմանը։ Վարչապետ Ֆիալային շնորհակալություն եմ հայտնել Հայաստանի ժողովրդավարությանը աջակցելու համար։ Այս համատեքստում ընդգծել եմ նաև Չեխիայի աջակցությունը Հայաստանի տարածքում Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով Եվրամիության երկարաժամկետ մոնիտորինգի առաքելություն տեղակայելու որոշմանը։ Ցավով պետք է նշեմ, որ իհեճուկս բոլոր ջանքերի իրավիճակը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ լարված։ Դրա պատճառն այն է, որ չնայած հանրահայտ պայմանավորվածություններին, Ադրբեջանը շարունակում է ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունը, անընդհատ էսկալացնելով իրավիճակը Հայաստանի սահմանին, Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում։ Լաչինի միջանցքում անցագետ տեղադրելու Ադրբեջանի որոշումը և դրան նախորդած միջանցքի արգելափակումը 2020 թվականի նոյեմբերին Եռակողմ հայտարարության և արդարադատության միջազգային դատարանի փետրվարին կայացրած միջազգային որոշման կոպիտ խախտում են։ Արդեն 4 ամիս Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկված է ազատ տեղաշարժի հնարավորությունից։ Ավելին, Ադրբեջանը խափանել է Լեռնային Ղարաբաղի բնական գազի և էլեկտրական էներգիայի մատակարարումը։ Սնունդը Լեռնային Ղարաբաղում վաճառվում է կտրոններով և այսպիսով այնտեղ հաստատված է հումանիտար ճգնաժամ։ Մենք կարծում ենք, որ միջազգային հանրությունը պետք է իրավիճակի հստակ և հասցեական գնահատական տա, մանավանդ որ մեր գնահատմամբ Ադրբեջանի վեր նշված գործողությունները Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտումներ իրականացնելու նախապատրաստություններ են։ Այս համատեքստում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք խմբի առաքումը համարում ենք անհրաժեշտ։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ ընդգծել, որ իհեճուկս բոլոր դժվարությունների Հայաստանի կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը։ Մենք կարծում ենք, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում այլ ընտրանք չունի և ոչ միայն նպատակ է, այլև միջոց ժողովուրդների և պետությունների հարաբերությունների կարգավորման և հետագա զարգացման համար։ Մենք լիարժեք ներգրավված ենք Ադրբեջանի հետ բանակցային գործընթացում և առաջիկայում ենք ներգրավված կմնանք, տրամադրված լինելով արդյունքներ գրանցել և ոչ թե բանակցել բանակցելու համար։ Այս նպատակին հասնելու համար մենք հույս ունենք, որ Ադրբեջանը կհրաժարվի ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունից և ակնկալում ենք, որ միջազգային հանրությունը նույնպես Ադրբեջանի նողված նման ուղերձով հանդես կգա։ Մեծարգող պարոն վարչապետ, Հայաստանը և Չեխիան ունեն սերտ գործակցության համար անհրաժեշտ իրավական արդյունավետ գործիքակազմ, առկայն երկկողմ հարաբերությունների առավել խորացման համար անհրաժեշտ նախադրյալները, ինչը դուք նույնպես իրավացիորեն ընդգծեցիք։ Այսօր Պրահայում անց է կացվում նաև հայ-չեխական միջկառավարական հանձնաժողովի հերթական 6-րդ նիստը, որի շրջանակներում կանցկացվի նաև հայ-չեխական գործարար համաժողով։ Վստահ եմ, որ թե վերոնշյալ նիստը, թե գործարար համաժողովը էլ ավելի կնպաստեն Հայաստան-Չեխիա տնտեսական հարաբերությունների ընդլայնմանը։ Հայաստանը մեծապես կարևորում է մեր երկրների տնտեսական, առևտրային և ներդրումային ոլորտներում առկա ներուժի առավել արդյունավետ օգտագործումը և պիտի երկրորդեմ, որ մենք հետաքրքրված ենք բոլոր այն ուղություններով համագործակցության զարգացման, որոնք դուք թվարկեցիք։ Եզրափակելով խոսքս ցանկանում եմ կրկին շնորհակալություն հայտնել ցուցաբերած ջերմ ընդունելության համար։ Վստահ եմ, որ այս նոր որակ և բովանդակություն կհաղորդի Հայաստան-Չեխիա հարաբերությունները։
Շնորհակալություն, այժմ կընդունենք հարցեր Armen Press լրատվական գործակալություն, խնդրեմ։ Լրատվական իմ հարցը վերաբերում է երկու երկրների տնտեսական գործակցությանը։ Առևտրատնտեսական ցուցանիշներին եւ նաեւ 2022 թվականին իհարկե աճ գրանցվել է նախորդ տարվա համեմատ, բայց ցուցանիշները կարծես համեստ են եւ հիմնական կառուցվածքում բաժին ընկնում Չեխիայից Հայաստան ներկրում, իսկ Հայաստանի Չեխիա արտահանումը ավելի փոքր ցուցանիշ է։ Որտեղ եք տեսնում խնդիրները եւ ինչ առաջնահերթություններ կնշեք առաջիկան երկու կողմերի տնտեսական հարաբերություններն ակտիվացնել։ Ուղղությամբ շնորհակալություն։ Մենք իհարկե քննարկել ենք նաև այդ օրակարգը եւ խոսել ենք Հայաստանից դեպի Չեխիայի շուկա արտահանման ակտիվացման վերաբերյալ եւ իհարկե շնորհակալ եմ վարչապետ Ֆիալային այդ գործում աջակցություն ցուցաբերելու պատրաստականության համար։ Իհարկե մենք Հայաստանում նույնպես այդ հարցերը քննարկում ենք եվրամիության շուկա մուտք գործելու հետ կապված կան եւ քաղաքական եւ տնտեսական եւ այլ խնդիրներ, բայց այս ուղերձը հղելով հիմնականում մեր տնտեսության, ես կարծում եմ, որ ինչպես Հայաստանում բազմից սարի թեմ ունեցել նշելու, կարևոր է, որ մենք մեր արտադրության եւ արտադրանքի ստանդարտները, որակի ստանդարտները շարունակաբար բարձրացնելու ուղղությամբ աշխատենք, չնայած հիմա էլ կարող ենք արձանագրել, որ կան արտադրանքներ, որոնք արդեն իսկ այսօր իրենց ստանդարտներով կարող են մրցունակ լինել շուկայում Չեխիայի, եւ մեր դեսպանները հանդիպման ընթացքում հաստատեցին, որ այդ պոտենցիալը կա, եւ իրենք էլ խոստացան, որ ակտիվ կզբաղվեն այդ հարցում։ Já bych k tomu jenom dodal, že máme radost z toho, že se zvýšil ten obchodní. Dnes mě jenku zajasen, že měnk uráchenk, vr RF3 cavale avelaneme, jirku azar ksaněl kusin kýč čapovči avelacel, hajuž jisu jok tokosové irakanom avelacel, da katruk avelacume altakin RF3, jel da lave. Nihalke, nukiravaciek, jir pasumek, vrš, ամբողջովին հավասարակ շրված չէ արտաքին շրջանառությունը։ Մենք խոսեցինք նաև այն մասին, թե ինչ ապրանքներ կարող են հետաքրքիր լինել արտահանվելու համար Չեխիայի շուկա։ Ես կարծում եմ, որ մենք կազմեցինք համապատասխան ցուցակ, կազմել ենք այդ ապրանքների համապատասխան ցուցակը, ինչ վերաբերում է երկուստեք արևտուրը ավելացնելուն, դա բազմաթիվ հանգամանքների հետ է կապված։ Օրինակ, մենք պայմանավորվեցինք, որ ցանկանում ենք կապերը խորացնել, խորացնել կապերը ժողովրդների միջև զբոսաշրջությունը, եւ այդ ամենը կնպաստի փոխադարձ համագործակցությանը, երկուստեք համագործակցությանը եւ վստահության ամրապնդմանը, եւ իվերջո մարդիկ ձեր ապրանքները նաեւ ավելի գրավիչ կհամարեն։ Ես կարծում եմ, նաեւ այլ կարևոր միջոցառումներ են ձեռնարկվում առևտրի եւ տնտեսական միջոցառումներից զատ, որոնք կնպաստեն առևտրաշրջանառության բալանսի բարելավման ապագան։ Հանրային հեռուստաընկերություն։ Այն հեռուստաընկերություն Նորաճովեկյան, հարցս ուղված է երկու վարչապետներին, նախ պարոն Ֆիալա արդեն խոսվեց Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակի մասին, նշեցիք, որ պարոն Փաշինյանի հետ զրույցից հասկացել եք, որ Հայաստանը պատրաստական է խաղաղության հաստատմանը եւ գնում է դեպի դա, փոխարեն Ադրբեջանը շարունակում է սպառնալիքները Լաչինի միջանցքում, անցակետ է տեղադրում, հռետորաբանությունն է հա կոշտացնում անընդհատ Հայաստանի նաև ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիա իրականացնում, որքանով է այս պայմաններում հնարավոր գնալ խաղաղության, ինչպես եք գնահատում Ադրբեջանի այս գործողությունները, եւ նաեւ արդյոք անհրաժեշտություն չեք տեսնում Ադրբեջանի իշխանության նկատմամբ, ղեկավարության նկատմամբ պատժամիջոցների կիրառման, նաեւ պարոն Փաշինյան, ինչպես է հնարավոր այս պարագայում գնալ խաղաղության Ադրբեջանի հետ։ Česká republika může... Čechy a Pečina, Karol Ajaxi, Levka Ajaxi, խաղաղության նախաձեռնություններին եւ այն ջանքերին, որոնք կհանգեցնեն տարածաշրջանում կայունացման։ Ավելի վաղ իմ լրացական խոսքում
ընտանեկան ամբողջ Հայաստանի եւ Ադրբեջանի ընտանեկան ամբողջականության ենք իշխանության ճանաչումը ասացի որ հիմնարար նշանակություն ունի այստեղ Պրահայում քայլ արվել է Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի ընթացքում, որը հյուրընկալելու պատիվը ես ունեցա, դա պատմական հանգելվան կարելի համարել երկու երկրների հարաբերություններում։ Իհարկե, իրավիճակի համար նպաստավոր չէ լինի, եթե ես միակողմանիորեն գնահատեի, թե ով և ինչպես է խախտում ինչը։ Մեր նպատակը, մեր ընդհանուր նպատակը, Չեխիայի և Եվրամիության անդամպետությունների միասնական նպատակն է հասնել կայունության տարածաշրջանում և մնայուն տևական խաղաղության, որը նշանակում է նաև երաշխավորել Հայաստանի իրավունքները, երաշխավորել հայերի իրավունքները, դա կարևոր հանգամանք է։ Մենք կոնկրետ քայլեր այս ուղղությամբ արել ենք, Չեխիայի Հանրապետությունը նպաստել է մոնիտորինգի առաքելության տեղակայմանը, չեխ 7 փորձագետեր կան առաքելության կազմում, մենք պատրաստ ենք մասնակցել նաև այլ միջոցառումների, այլ աշխատանքների, համանման աշխատանքների, որոնք կնպաստեն իրավիճակի լարվածության թոթափմանը և թույլ կտան հասնելու տևական և մնայուն խաղաղության և խաղաղ լուծման։ Վարչապետը և ես առանց մանրամասների մեջ մտնելու, նա ինձ տեղեկացրեց, մանրամասնորեն տեղեկացրեց իր քայլերի մասին և թե ինչպես է ինքը տեսնում իրավիճակը և ինչպես են ընդհանում բանակցությունները։ Ես կարծում եմ, սա շատ արժեքավոր է ինձ համար, քանի որ ես յուրատու հնարավորություն ունեմ այդ տեղեկությունները և այդ փորձառությունը փոխանցելու իմ եվրոպացի գործընկերներին, և դրա հիմա վրա մենք կարող ենք դիտարկել և պարզել, թե ինչ քայլեր պատշաճ կլինեն և ինչ քայլերով Եվրամիությունը կարող է աջակցել մշտական և տևական խաղաղության ճանկերին տարածաշրջանում։ Հարգելի լրագրողներ, մեծ արգով պարոն վարչապետ, ես վերջին շրջանում հատկապես մեր խորհրդանական քննարկումների հարթակից անդադար ասում եմ, որ հարցերին կարելի է պատասխանել և վերաբերվել և արձագանքել մի քանի դիտանկյուններից, և ես փորձում եմ վերջին շրջանում նաև մեր ունեցած խոսակցությունների համատեքստում այլ դիտանկյուններ նույնպես փորձարկել բացի ակնհայտից։ Եվ ինչ եմ ասում, այն ինչ հարգարժան լրագրող ասեց իր հարցի մեջ, բացարձակ ճշմարտություն է, լիարժեք ճշմարտություն է, բայց դիտանկյունի տեսակետից ես հետևյալն եմ ասում. Ձեր հարցի մեջ դուք այո նաև իրավացիորեն գուցե նշում եք կամ ակնարկում եք խաղության կամ հարցականի տակ եք դնում կամ հարց եք տալիս այս պայմաններում խաղության հնարավորության մասին։ Ես դիտանկյունը փոխելու տրամաբանությամբ կուզեին նկատել, որ ձեր հարցը և բովանդակությունը ընդգծում է խաղության անհրաժեշտությունը, որովհետև հենց մի կողմից կարելի է ասել, թե այս պայմաններում ինչպես է հնարավոր խաղությունը, բայց մյուս կողմից դրանից ելնելով կարելի է ընդգծել, որ խաղությունը անհրաժեշտ է։ Հենց այդ և նմանատիպ իրադարձություններին մենք փորձում ենք ունենալ ոչ միայն ակնհայտ տեսակետ, ոչ միայն մոտենալ ակնհայտ տեսակետից, այլև փորձել մի ուրիշ դիտանկյունից էլ նայել, և ես ձեր հարցին նաև այս հարթակ օգտագործելով և նաև հեղինակավոր գործընկերոջ ներկայությամբ ուզում եմ հենց այդ ընդգծել, որ այդ ամեն ինչ իրականում ընդգծում է խաղության անհրաժեշտությունը, և մենք պետք է սպասարկենք այդ անհրաժեշտությունը, քաղաքականությունը մեր կառուցենք այդ անհրաժեշտության նկատմամբ ճիշտ դիրքավորումներ։ Վերջինացը, Պրահի օրան մագազին։ Վարչապետ Ֆիալա, մենք դուք արդեն նշեցիք Լաչինի միջանցքի արգելափակումը, հասկանալի եմ ուզում ձեզ հարցնել, Չեխիայի կառավարությունը ինչու է լռում, Չեխական հարթամիջոցները ինչու են լռում, ինչպես կարող Չեխիան ազդել Ադրբեջանի վրա, և ինչու Եվրոպական միությունը պատժամիջոցներ չի կիրառում, քանի որ մենք այս առումով առաջընթաց չենք տեսնում։ Շնորհակալություն։ Ես ենթադրում եմ, որ
պետք է շարունակենք ձեռնարկել քայլեր, որոնք կհանգեցնեն խաղաղ լուծման։ Մենք սրա համար հնարավորություն ստեղծել ենք Պրահայում, աջակցում ենք Հայաստանի ճանկերին միտված խաղաղ լուծման։ Ես կարծում եմ, որ չպետք է այս ճանապարհին խոչընդոտները դիտարկենք կամ խնդիրները, մենք ընդհակառակը պետք է փորձենք տևական խաղաղության հասնել, իսկ դա անելու համար մեզ անհրաժեշտ է նաև մյուս կողմը, մեզ պետք են ադրբեջանցիները, մեզ երկու կողմերից անհրաժեշտ է պարի կամք, այդպես չէ, թե մենք լուր կմնանք և չենք մեկնաբանի բացման խոսքի ընթացքում արդեն ասացի, որ մենք մարդասիրական իրավիճակի մասին դառնալով Ղարաբաղի մտահոգություններ հայտնել ենք, որի պատճառը Լաչինի միջանցքի շրջափակումն է։ Եվրոպական միությունը հայտարարություն է արել և մենք այդ հայտարարությանը կողմ ենք, սատարում ենք և այնտեղ կոչ է արվում ապահովել անվտանգությունը, ապահովությունը և Լեռնային Ղարաբաղի բնակիչների տեղաշարժի ազատությունը, մի շարք այլ բաներ եւս, բայց մենք պետք է ապագայի մասին մտածենք, ես շատ բարձր եմ գնահատում խաղաղության միտված տեսանկյունը, դիտանկյունը, որով այս խնդրին անդրադառնում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ես դա ճիշտ մոտեցում եմ համարում, դա է ճիշտ ուղին, նա կարող է ակնկալել մեր աջակցությունը, Եվրամիության և այլ անդամպետությունների աջակցությունը, քանի որ մենք պետք է մտքում պահենք մի հանգամանք, սա չի կարող ժամանակավոր լուծում լինել, մենք բոլորս պետք է դիտարկենք մի, թե ինչպես կարելի է լավագույն մոտեցումը ապահովել և զարգացում ապահովել Հայաստանի համար, իսկ դրա համար անհրաժեշտ է մնայուն տևական խաղաղություն և անվտանգություն տարածաշրջանում, և սա պետք է մեր ընդհանուր նպատակը լինի մեր բոլոր աշխատանքներում, մենք պետք է դրան միտված լինենք։ Շնորհակալություն, ավելի ուշադրությունը հավատացի, շնորհակալ եմ հուշարության համար, աջակցելու օրենք մաղթում, շնորհակալություն, ստեսություն։